Հովանդների 33-րդ նավասարդյան մարզախաղեր եւ փառատոն 5 շաբթից մինչեւ կիրակի հունիսի 30-ին, հուլիսի 1-ին, 2-ին եւ 3-ին Birmingham High School, Van Nuys 5 շաբթի երեկոյան Գառնիկ Սարգսյան եւ հրավառություն Ուրփաթ երեկոյան Վաչե, շաբաթ երեկոյան Գառնիկ Սարգսյան եւ Հոյլարին, կիրակի երեկոյան Հարութ Փամբուկչյան եւ հրավառություն Երեկոների ընթացքում դուք կունկնդրեք նաեւ հանրահայտ այլ երկիչների կատարումներ Համեղ ուտեսներ եւ մարզական միջոցառումներ Կիրակի ժամը 6-ին Փակման հանդիսավոր արարողություն եւ փառատոն Այցելեք navasardzyangames.com հետեւեք Facebook-ով եւ Twitter-ով եկեք եւ վայելեք